Հայաստանը մի ապ մհողե եւ այդ ապ մհողին հարկ է գիցեք եւ ինչպես որ Եղիշե Չարենցն ասել է ես իման ուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում մեր հին սազի ողբանվակ լացակմած լարն եմ սիրում արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նայրյան աղջիկների հեզաճգուն պարն եմ սիրում Սիրում եմ մեր երկինքը մուկ, չները ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ծմերվա վիշապացային փուկը վսեմ, մթում կորած խրճիտների ամհյուրընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա կարն եմ սիրում։ Ուր էլ լինեմ չեմ մոռանա ես ողբացային երկերը մեր, չեմ մոռանալ աղոտք դարձած երկաթագիր կրկերը մեր, ինչ ամտել սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած հոգու համար ոչ մի ուրիշ հեգյակ չկա, Մարեկացու քուչակի պես լուսաբզակ ճակատ չկա, աշխարհանցիր արարատի պես ճերմակ կակատ չկա, ինչպես անհաս բարքի ճամպա ես իմ մասիս զարն եմ սիրում։ Լավ եղեք, ուրախ եղեք, հաջող եղեք, երջանիկ եղեք, եւ